Էրիկ Մկրտչյանը գրում է. Տոդուկ դո երբեքել չեք սիրել ու առավել եւս գնահատել նրանց, ովքեր ամեն ինչ են զոհել ձես ու հայրենիքի համար։ Դูก մենակ սիրում եք զոհերին հերոսացնել։ Ձես կենթանի հերոսներ, կենթանի փրկիչներ պետք չեն։ Հենց ել չլինենքը սկսեք կս նրանց աստվածացնել։ Տոդուկ Անդրանիկին ու Նժդեհին ծախեցիք ու տվի գրսաթրքի ձեռը։ Դูก Մոնթեին մեջքից խփեցիք այսօր Նիկոլ ով, ովa որ գնահատեք ու ամուր թիկունք լինեք, որ կարողանա թշնամու դեմ ռիսկով կռիվ երկրորդ ճակատ բացեք ու մի հատել ստիպված լինի ներքին տականկի դեմ կռիվ տալ ցավալի լուրերի շարքի ցակարակորթի կողմից մահացու վիրավորում է ստացել ազատամարտիկ Սուսաննա Մարկարյանը վերջինս առաջնագիծեր մեկնել որպես կամավոր ապարանջոկատի հրամանատար ռազմիկ Պետրոսյանի հետ Սուսաննա Մարկարյանը մասնակցել է նաև առաջին Արցախյան պատերազմին եւ այս տարիների ընթացքում ակտիվ հասարակական ու քաղաքացիական горձունեություն ցավալել նրա մահվան լուրը առաջին լրատվականի հետ զրույցում ում հաստատեցին իր ընկերները։ Փարքուպատիվ հերոս Սուսաննա Մարկարյանին։ Արփինե Փարսադանյանը գրում է Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչը Մաքի Ախնիստում Ադրբեջանի եւ Հայաստանի կողմեանոմ կատարել հրադադարի վերաբերյալ բոլոր պայմանավորվածությունները։ Երանի մեկը լիներ հարց՝ តար իսկ դուք ինչ դեր ունեք այդ պատերազմում, որպես ռազմավարական բարեկամ երկիր։ Գլուխը կախ, արակ կարդաց գրածը։ Սամվել Արամի Հայրապետյանը գրում է Թշնամու մոտնի արթային ժղաձկումներ են վտարթ են իսկ երևում է իրենց լրատվականներով պատդվող յութերից նեղվել են համակին իստի մասով համ Իրանի ինչպես եւ օրեր առաջ նշել էի երբ որ պահը գա Իրանը ընդ ծուն կկատարի գործանման թե պատերազմի մեջ մտնելու միջով ու նաեւ նշել էի որ Իրանը այդ ընդ ծունը վաղուց է կատարել ին երևս են պահիցս կսած երբ Հայաստանը անկախություն ձեռք բերեց այո ընկերներ Իրանը պաշտոնապես հայտարարել է որ հարկ եղած դեպքում պատրաստ է մի չամտել ասել է թե ձոր կը մտցնեմ Հայաստանի հրապետություն։ Դեմակի mass-ով էլ նեղվել են, որով հետև մեր ներկայացուցիչը վրա-վրա սրանց սատկացրեց։ Ընկերներ կարծես թե վիճակը արդեն իսկ լրջանում է, բայց մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած ելքի, որเปզի վերջապես կիսատ թողած պատերազմը ավարտենք, ինդլինենք ու սпасենք ցանկացած ելքի։ Մարգարիտա เบгларяնը գրում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրների հայտարարությունները մակում կապված հայաստանի դիմումի հետ։ Ֆրանսիա կոչ են կանում Ադրբեջանի հետ քաշել իր զորքերը մանդիր Հայաստանի տարածքային ամբողջականությունը պետք է պահպանվի Ամերիկայի միացյալ նահանգներ Ամերիկայի միացյալ նահանգները խորը մտահոգված է հայ-ադրբեջանական սահմանին ծiroղ իրավիճակով նաև որ Հայաստանի հանրապետության քաղաքացիներ են դուժել ռազմական գործողությունների հետևանքով Ռուսաստան աշխարհ քաղաքական մրցակցությունը կարող է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցում միայն խանգարել հետևությունները թողնում եմ ձեզ Նաիրա Խարատյանը գրում է 105 տան ճրակ մարեց Անձոր եմ խոսքեր գտնել։ Լռում եմ, քանի որ քաղաքագետ ու զինվորական չեմ։ Ու եթե լռում եմ, ապա չեմ խանգարում ժողովրդին։ Իմ գործն ամենից առաջ զինվորի ու նահանարազատի կողքին լինելն ու օգնելն է։ Այս մութ օրերին պահպանելու հոգեկան հավասարակշռությունը։ 44 օրյային էլ հիմա էլ որպես անկախ Դավանանքի Տեր քաղաքացի առաջինն եմ հայտնում ին պատրաստակամությունը լինել երկրի պահապանի կողքին։ Ամեն մեկը պիտի իր գործով զբաղվի այլապես համախմբման փոխարեն 3 միլիոն ռազմագետ տիկան խտտեսումները լուրջ ինքնաոճ շնչացման կհասցնեն։ Վազգեն Գալստյանը գրում է Ջերմուկի մասին՝ միայն վատ բաներ են խոսում, լավ բանել կա։ Զինվորը չեք պատկերացնի թե հայ ծղերքը ինչ անասելի գործ են արել։ Այի ըն ցարած հզոր գործի մասին է պետք լցնել ինտերնետը, որ պարտվողական մտքեր ոչ ոքի մոտ չլինի։ Վիճակը ցանր է, բայց այլ ավելի ցանր է վիճակը թշնամու մոտ։ Խաղակը պահող Ջերմուկցի ծղերքել կան, ինչեւ վերջ կանգնող պայքարող ծղեր։ Լևոն Շիր Ռուսաստանից պաշտպանելու համար Ամերիկայի Միացյալ Նահանգները օգարեց Նենսի Փելոսին։ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանից պաշտպանելու համար նույնպես։ Հայաստանի Հանրապետությունում դա կհասկանան Սամվել Հայրապետյանը գրում է։ Ձեստամու մոտ նյութային շղացկումներ են ու դա արդեն ցերևում է իրենց լրատվականներով պատտվող նյութերից ներվել են համապակա նիստի մասով համիրանի ինչպես եւ որը առաջ նշել էի երբ պահը գա Իրանը ընդդrun կկատերի կորցանման թե պատերազմի մեջ մտնելու միջև ու նաեւ նշել էի որ Իրանի ընդդrunը վաղուց արելա դերևս այն պահից սկսած Երևի Հայաստանը անկախություն ձեռք բերեց։ Այո, ընկերներ, Իրանը պաշտոնապես հայտարարեց, որ ցանկացած դեպքում պատրաստ է միջամտել։ Ասել է, թե զորք կկազմեն Հայաստան։ Թեմակի մասով էլ նեղվել են, որովհետև մեր ներկայացուցիչները վրա վրա։ Ու՞ տենց էլի։ Ընկերներ, կարծես թե վիճակը արդենից լերջանում է, բայց մենք պետքա պատրաստ լինենք ցանկացած ելքի, որպեսզի վերջապես կիսաթողած պատերազմը ավարտենք։ Պինդ լինենք ու սпасենք ցանկացած ելքի։ Սիրում եմ ձեզ հայերձ։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայացուցիչների տան խոսնակ Նենսի Փելոսին շփաթավերջին կմեկնի Հայաստան։ Ի աջակցություն Ադրբեջանի հետ մահացու կռվի մեջ գտնվող երկրի։ Նախատեսվում է, որ Փելոսին Երևանում հանդիպելու է Վարչապետ Նիկոլ Փաշինյանի, ինչպես նաև կառավարության այլ պաշտոնյաների հետ։ Նյութի աղբյուր՝ Ամերիկյան քաղաքական պարբերական։ Ամենաիրական լուրերը մեր ալիքում։ Արփինե Փարսադանյանը գրում է. Աշխարը ուժեղի եւ բռունցքի, միասնական մինչեւ վերջին շունչը կռվ ողազգի կողքին է։ Լապհամանից մի քիչ կտրված տականկը այսօր չի հանգստանում։ Իշխանապողություն է ուզում։ Զարմանում է եւ այստեղ այնտեղ հարձ տալիս։ Ում կողքին կանգնենք Նիկոլի։ Նախ ձեզ համար այ ճիճուներ, այ ոչնչություններ, այ երկիրը քանդողներ եւ դեռ Ձեր կեղտոտ ցործանողներ։ Նիկոլ ջի, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանն է եւ այո, այսօր այս օրհասական պահին ազգովի պետք է կանգնենք եւ թիկունք լինենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշ յանին եւ մեր իշխանություններին անկախ ամեն ինչից մեր բանակի կողքին պետք է լինենք եւ իրենց թիկունքը թի պինդ պահենք քանի դեռ սուրն է կառավարում աշխարը ձիտեն ուճուղով զինված լինելը ծիծաղելի է եւ անմտություն ուժն է ծնում իր ավունքը ուժեղին է աշխարը հայրենիքը ազատությունը ամեն ինչ ուզում ես ֆրկել յեղիր ուժեղ քան զիթուйլերը բարեկամ ճունեն աշխարում գարեգին նժդե Փարսադանյանը նաեւ գրում է ամբողջ հայկական Facebook-ը գրում է ዶգի մասին ձեր կողմից գոված դա ավելի ուժեղ եւ շատ է արվում քան ցենց իր կողմից մարթի ականջներին ինչը հաճելի է նա լսում է այն որ λεքսիկոնը հոգեհարազատ է նրանով խոսում եւ շփվում է ամեն մարթու ասածը չի որ պետք է ընդունել եւ իգիտություն եւ որպես դոգմա դրանով առաջնորդվել մարթի կան որոնց հետ շփվելուց մտածում ես որ իրենից ազնիվ նվիրված կուլտուրական մարտ չկա բայց գալիս է մի գեղեցիկ օր եւ նրա ամբողջ դեմքը հենց ինքը ցածում է մարտ կան տեսակ կա որ հոգով են անբարոյական եւ րան լսելը ավելի վտանգավոր է այնպես որ ժողովուրդ ջան մարդը կարող է լսել բոլորին եւ մի քանի դռվագից հետո հասկանալ տվյալ մարդը ինչ է ուզում ասել ինչ է ասում ում պետք է նրան լսել արդյոք նրակոչով պետք է ទីկունքից խփել հայրենիքին պետք է քո սկզբունքներից դուրս գալ թե ոճ բոլորդ լսել եք եւ ամեն մեկը դեզրակացություն արել շարունակել հետեւել թե ոճ այո ես նույնպես լսել եմ հետո ինքս որոշել եմ լսեմ թե ոճ ընթունեմ թե ոճ հագիս թողեք նրան մեր երկրում նրանից վտանգավոր ձիկան հենց մեր կողքին են նրանք կլանի ներկայացուցիչներ, որոնք չպատժվեցին եւ առ այսօր այսօր հասական պահին դեռ շարունակում են վնաստալ հայրենիքին ունենք պետական կառույցների աշխատակիցներ, ավականու անդամներ, ոստիկաններ, որոնք ամենավերջին ձևով են արտահայտվում եւ երկրի վարչապետի եւ կառավարության անդամների մասին, բայց մնում են անպատիժ դրա համար այսօր ունենք այն, ինչ ունենք անպատժելիությունը ծնում է նոր ավելի դաժան հանցագործություններ, ծնվում է լկտյություն, որի կանա տեսնենք բոլորը։ Տվյալ անձը չի կարող ինձ իմ գաղափարներից եւ սկզբունքներից շեղել, ինչ λεքսիկոնով ուզում է թող խոսի։ Ինչպես մի օր մի տարեց Մարտուն Նիկոլ Փաշինյանն ասաց. Հայրիկ ջան, պուլտը ձեր ձեռքին է, չեք ուզում, մի լսեք։ Արաքսի ինչ կծուցանե, նմանը նմանին է գտնում այս կյանքում։ Տատսասում էր չոր կեղտը Մարտուն չի կբնի, Բալա ջան։ Հիմա տվյալ մարդը ինձ ինչ պիտի անի։ Հասկացանք էլի, Հայաստանի լրագրող կանայք՝ падգամավորուհիները նրանից բետար պահված կու λεքսիկոնով ազգային ժողովի դահլիճում նման թատրոնի ականատես ենք արդեն 2 տարի դրա մասին է պետք մտածել եւ պայքարել